Այսօրինչ մեզ բոլորս գիտենք, Սևրի Թաշնակլի 57-րդ դարձնե, 10 օգոստոս 1920-ին ստորագրվեցավ Թուրքիո կողմը։ Սևրի Թաշնակլի արդեն, ինչպես գիտենք, ստորագրված էր բոլոր պետությունների կողմը 11 մայիսին Փարիզի մեջ, հայկական պատվիրակության ներկայությամբ, Թաշնագից պետությունները կողքին կանգնած և Թուրքիո պատվիրակության ներկայությամբ հայերս ստորագրեցինք Թաշնակլի վրա, Քերթուզոր պետությունները կողքին և հանձնվեցավ այդ օրինակը մայիս 11-ին, նորեն կգրկնեմ հայկական պատվիրակության ներկայությամբ, հանձնվեցավ Թուրքիո թրքական կողմին, որպեսզի մի ամսվա ընթացքին ստորագրե և վերադարձնե Փարիզ։ Եվ ապկես հետո գիտեսցեր վավերացման գործընթացը։ Ուրեմն թրքական կողմը հետաձգեց 3 ամիս հետո, շուրջ 3 ամիս հետո ստորագրեց, 10 օգոստոսին ստորագրեց և հանձնեց Փարիզ։ Ուրեմն այսօր 57-րդ դարեթարցն է, ամեն տարի կնշվի այս օրը, քիչ թե շատ ձևով գիտենք ինչ են մանրամասնությունները, բայց ընդհանրապես լա հայկական ավանդական գազմագերպությունների կողմը եկան, տարբեր շրջանակների կողմը, դեղի չեն ունեցած խորքային քննարկում, թե նախ ինչու Սևրի Թաշնակլիը ստորագրվեցավ, և եթե ստորագրվեցավ, ինչու չի վավերացվեցավ, ինչ ներ պատճառները, ինչն էին թրթավաճառները, ինչ էին քաղաքական խոչընդոտները, ասենք, չվավերացվելու, և վերջապես ինչու 2016-ին, 24 հունիսին Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարությունը որոշեց և վավերացուց Սևրի Թաշնակլին։ Հարցումները, որ պետք է քննարկենք, պետք է փանանք, դեղյակ պահենք մեր ազգի զավակներուն, որպեսզի քայլ առ քայլ գարենան եկող շրջանին, մեզ հետ քայլ պահեն մեր կատարելիք քայլերուն և ծրագրերուն ընթացքին։ Ուրեմն, ինչու ստորագրվեցավ Սևը։ Ընդհանրապես նախ կար անմիջական պատճառը, որ բոլորի համար ծանոթ էր, որ հայ ժողովուրդը այդ տարածաշրջանի մեջ, Օսմանյան կայսրության լծի տակ, իրենք էին բնիկները այդ տարածաշրջանին։ Եվ այսպես կարծիք կար ընդհանրապես աշխարհի բոլոր պետություններու մոտ, որ Օսմանյան կողմը, իշխանությունները, կարողությունը չունեին դնորինել իրենց լծի տակ գտնվող այլ ժողովուրդներուն, հույներուն, արաբներուն, հայերուն, ասորիներուն և այլն։ Քորձնական փաստերով միշտ և միշտ ոսմանցիները ցույց տվին, որ իրենք դունորինել չեն գիտեր, ուր որ մտած են, ուր որ իրենց իշխանությունը հասած են, գործանում չարտ, մշակույթի վերացում և այլն։ Այս տպավորությունը կար, որ հայերը քնիկ են այդ տարածաշրջան մեջ, ուրեմն եթե պիտի մասնատվեր Օսմանյան կայսրությունը, այսինքն հաղթող Թաշնակլից պետությունները պիտի սակամնացևով ժառանգեին կամ բաժնեին Օսմանյան կայսրությունը, որպեսզի ետ չկազմվի, ետ կյանքը չկոչվի, ուրեմն այդ մասնիկները պիտի դրվեր կողմերում։ Այդ մտածումով արդեն սկսած էր 2015-16 թվականին ոչ հրապարակված քաղաքնի
ձևով մա համասայնությունը Ֆրանսիայով անկյուրով միջև Սայքս-Պիկո կոչվող համասայնության մասին է խոսքը, որ ինչպես պետք էր Փարիժը այդ տարածաշրջում։ Սա երևող մասն է։ Մյուս կողմեն ես ուզեմ անդրադառնալ այստեղ պատմությանը, որ ընդհանրապես չարձարձվիր և ընդհանրապես այս պատմության նյութը չի թարնար, երբ կխոսինք սերվ մասին, երբ կխոսինք ընդհանրապես Արևմտյան Հայաստանի բերության վերականգնման իրավունքներու հարցերով։ Ուրեմն, համաշխարհային պատերազմի ընթացքին 1916-ի սկիզբները ֆրանսական նավատորմը սկսած էր մեծ վնասներու ենթարկվել և ուժային կշիրկը սկսած էր խախտվել։ Անկյա, որ ինքը սագամացելով ղեկավարել այդ պատերազմը, համաշխարհային պատերազմը, անկյո մոտ լուրջ մտահոգություններ սկսան առաջանալ, և հարցը ներքին քննարկման ամենօրյա քննարկման նյութ էր։ Ուրեմն, հայկական պատվիրակությունը, որ արդեն գոյություն ուներ 1912-ին իբեր Եվրոպայի մեջ, մեծ մասով Փարիզի մեջ, Պողոս Մուրադ Փաշայի գլխավորությամբ, և պատվիրակության մեկ անդամը Ջեյմս Մարկորնը գտնվեր Անգլիա մեջ, Լոնդոնի մեջ, որ ինքը 200 տարի իբեր իրենց ընտանիքը անգլիական շահերը ներկայացնող կերտաստանն եղած էր Պարսկաստանի մեջ։ Ուրեմն ինքը կպնակեր Անգլիա մեջ և անդամեր հայկական ազգային պատվիրակության, Պողոս Մուրադ Փաշայի գլխավորությամբ։ Ջեյմս Մարկորնը իր գաբելու պեմպան անգլիական կառավարության հետ շատ մոտիկ հարաբերություններ ուներ Մարկ Սայքսի հետ։ Ուրեմն, երբ որ Մարկ Սայքսը գարտահայտեր Անգլիո կառավարության մտահոգություններու մասին, Ջեյմս Մարկորնը առաջարկը առաջ բերավ, ասելով, որ իհարկե մտահոգությունը այն է, որ ինչպես ամերիկյա միացյալ նահանգները պետք է ներգրավենք համաշխարհային առաջին պատերազմի մեջ, որպեսզի կարենանք վստահելալ արդյունքները։ Ուրեմն Ջեյմս Մարկորնը առաջարկեց, որ գտնանք Ամերիկայի համոզել, եթե Ամերիկայի մեջ գործող հրեական որոշ շրջանակներ, որոնց ներկայացուցիչները մեկը շատ մոտիկ անց է, խորհրդատու անց է Ուդրո Ուիլսոնին, եթե գրցանք անոնց համոզել, կարող է իրենց ներկայացուցիչը, որ խորհրդագիցն է, խորհրդատուն է Ուդրո Ուիլսոնին, գրնա համոզել Ուդրո Ուիլսոնին, որ մտնեն պատերազմ։ Ինչպես պիտի համոզենք այդ շրջանակներում, այսօր ես ծանոթացած եմ վերջերս սիոնիստական շարժումին, որ գծկտին Պաղեստինի մեջ ինչ-որ հրեաներու համար ազգային պետություն լինել, ուրիշ ճար չկա, ձևով մի եթե Անգլիան կարողանա խոստանալ, որ այդ պետությունը իրականություն կդառնա, մենք կկարողանանք սիոնիստներուն դիմացը, սիոնիստներեն դիմացը պահանջել, որ իրենք ազդեցություն բանեն Ամերիկայի մեջ ապրող և աշխալող իրենց հողագիցներում ու հարցահարցնի Ուդրո Ուիլսոնին համոզելու գործով։ Սկիզբի շրջանը, երկար չէր տամ այս պատմության մեջ, սկիզբի շրջանը քիչմը հրաբուրիչ էր միտքը, քան որ ուրիշ ճար չկա, իրենք Ամերիկա ամեն կնոն կուզեին, որ Ամերիկա միացյալ նահանգները մասնակցի պատերազմին, երկար բարակ քննարկում, խոսակցություն, կառավարության կաբինետի մեջ երթակա, վերջը վերջո հաջողվեցավ, գրծավ իրար հանդիպցնել Հայի Մուայսմենը, Մարկ Սայքսի հետ, Մարկ Սայքսի հետ, Լոյդ Ջորջի հետ, ողջ կառավարություն անգլիական հանձնարարեցին Բալֆուրին, որ այն ատեն արտաքին գործոստ նախարարն էր, որ այդ իմաստով ինչ-որ խոսքում դա սիոնիստական շարժումին, հետաքրքրական այն է, որ սիոնիստներու հետ համացայնվեցավ այս բոլորը, բայց նամակ ուղղվեցավ Ուալթեր Ռոթշիլդին,
Ուրեմն այս համացանության մեջ կար հայկական բաժինը, իհարկե այս բոլորը, Ջեյմս Մակքոլմը, հայկական ազգային պատվիրակության անդամը, որ Եվրոպայի մեջ գաբրի և կմնա հայկական իրավունքները պաշտպանելու համար, իհարկե հերու չէ հայկական։ Հիմա տեքստերում էլ չկան հայկական բաժինը, բայց համացանված էր, որ պատերազմը, քանի որ Ջեյմսը արդեն օգնություն բերավ, և հաջողվեցավ այդ միջնորդության հարցը, Ամերիկա որոշեց մտնել համաշխարհային պատերազմ դաշնակիցներու ողքին, ուրեմն երբ որ հաղթանակը տեղի կունենա, իհարկե վստահ եմ, որ հայերը պիտի ստանան իրենց անկախությունը և այդ պիտի ձևակերպվի հետ պատերազմին, ինչ որ պիտի հաշտության կամ խաղաղության համակումար լինի, այդ համակումարի ընթացքին պիտի հայերը նպաստավոր որոշումներ Ուրեմն, սա պատմության մեկ մասն է, թե ինչու հասանք մինչև սև։ Ուրեմն, Վերսայի խաղաղության վերաժողովը 19 հունվար 1920-ին արդեն որոշում կայացուց, 27-ին բերեկացին հայկական կողմին, որ Վերսայի համաժողովը կճանչնա հայկական բերդությունը, դե ֆակտո ճանաչում։ Իսկ այդ հայկական բերության սահմանները թերևս չեն հաստատված։ Պիտի հստականան առաքային։ Ուրեմն, հետևաբար հարցերը ընթացան այն ուղղությամբ, որ պետք է դաշնակից բերությունները դնքեին 5 խաղաղության դաշնակներ տարբեր կողմերու հետ, որոնցում է մեկը Օսմանյան կայսրության հետ էր, և այդ 5 դաշնակները մեկատը Գերմանիո հետ, Ավստրիայի հետ, Հունգարիո հետ և այլն, Բուլգարիո հետ, պետք էր վավերացվեր, և այդ վավերացումները, որ ստանային, այն ադեն նոր անգլիական կառավարությունը գտնար առաջին համաշխարհային պատերազմի ավարտի ակտ կրեր, այսինքն պետական օրեն և օրենքով ընդունվեր ավարտը։ Այդ դաշնակները մեկն էր Օսմանյան կայսրության հետ խաղաղության դաշնակիրը, որ մեջ կան բավական հոդվածներ, մանավանդ 89-93-ը, որ կվերաբերին հայկական հարցին և Արևմտյան Հայաստանի իրավունքներին։ Այս ձևով Սևրի դաշնակիրը լույս տեսավ, և փորձեցինք իմանալ, թե ինչպես Սևրը ստորագրվեցավ։ Ուրեմն այս ընթացքին Ըլլա Փարիզի վերաժողովին և վերաժողովեն հետո տեղի ունեցած բանակցություններով ընթացքին Օսնուբար Պաշան ինքն էր ղեկավարողը այս բոլորին, բայց միշտ գտնտեր և ուզեր, որ իր հետ ընդա այն ադեն կամ հիմա, որ այդպես կսեն Հայաստանի նա Արարատի կառավարության ներկայացուցիչը պարոն Ավետիս Աղարոնյանը։ Պարզապես որպեսի աշխարհի առջև ցույց չդրվեր, որ ինչ-որ Արևելյան Հայաստան, Արևմտյան Հայաստան մեկ տեսքով ներկայանային, այսինքն Միացյալ Հայաստանի արդեն դրամապանությունը արդեն Օսնուբար Փաշայի մոտ կար, այնինչ չէ, որ պիտի նոր ստեղծվեր այդ կաղապարը։ Պարզապես օրենքով պետք էր նախ լուծվեր հայկական բերդության հարցը միջազգային ընտանիքի առջև, որն է արդեն ինչ-որ անչափ կարգավիճակ որոշեց ստանալ դաշնակցական լուսակցությունը 1918-ին, տարբեր երբ կողմանի ուսակցության և թրքական կողմի միջև պայմանակրերը ստորագրելով, ոչ մեկ միջազգային ճանաչում, ոչ մեկ բերության ստեղծում, այդ տեսակ բանգոյություն չուներ։ Նույնիսկ մայիսի 28-ը, որ այսօր բնշվի իբրև թե առաջին հանրապետությանը, չկա այդպես բան։ Մայիսի 27-ին անկախացավ Անդրգովկասյան այդ միութենեն, անկախացավ Վրաստանը, 28-ին
Ադրբեջանը Հայաստանի կամ հայկական տարածքները մնացին առանց այդ անդրկովկասյան միավորման, ամսում 30-ին մայիսին հայտարարություն դրավ դաշնակցական լուսակցությունը, որ մենք կստանցնենք, մեր վրա կվերցնենք ժամանակավորապես հայկական թավարներու դնորինումը, կառավարումը. Այդ ոչ պետություն էր, ոչ կառավարություն էր, ոչ մեկ ճանաչում, ոչ մեկ ուրիշ պետական հեղինակություն ստանալու պահ չգար. Եթե կամերան գրնաս մոտեցնել, ընկեր Վարդգես, այստեղ գրնամ ցույց տալ այդ հայտարարության պատճենը. Հայտարարություն, անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով, Եվրաստանում Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նոր դրության հանդեպ, հայոց ազգային խորհուրդը իրեն հայտարարում է հայկական թավարների քերակույն և միակ իշխանությունը, որոշ ծանրագշիր պատճառներով թողնելով մոտիկ օրերը կազմել հայոց ազգային կառավարություն, ազգային խորհուրդը ժամանակավորապես ստանցնում է կառավարական բոլոր ֆունկցիաները հայկական թավարների քաղաքական և վարչական ղեկը վարելու համար։ Հայոց ազգային խորհուրդը 1918 թվական մայիս 30 Տիֆլիսի մեջ։ Ուրեմն այդտեղ ստեղծվեցավ ինչ-որ մի իրավիճակ, հիմա թրթավաճառները գսեն, որ թրքական կողմը գճնշեր և մենք պետք էր, որ ինչ-որ մի գեր մեզ համար ինքնությունը ստեղծեինք, չմոռնանք, որ մի քիչ առաջ, մի քանի ամիսներ առաջ, երբ որ ցարական Ռուսաստանը ցնցումների ենթարկվեցավ և ցարը վերցուցին, բոլշևիկները, բոլշևիկյան հեղափոխությունը ղեկը ստացավ երկրին, ցարական բանակի մեջ կար 50,000 հայ զինվոր, որ այդտեղ կգրվեին. Հայ զինվորները մնացին իրենց դիրքերու մեջ, շարունակեցին գրիվը Օսմանցիներու դեմ։ Առնվազն կանխեցին Օսմանցիներու ինչ-որ նոր նվաճումներ ունելու հայկական տարածքներու վրա, կանխեցին այդ հնարավորությունը. 50,000-ը այդ զինվորներուն շուտով մտավ Զորավար Անդրանիկի ղեկավարության տակ։ Չմոռնանք, որ ճիշտ նույն օրերուն, մայիսի 30-ին այս կառավարման իրավիճակը, դաշնակցական լուսակցությունը հայտարարեց, արդեն 1918-ի հունվարի 8-ին կար ռուսական դեկրետը, արևմտյան Հայաստանի Բաչկա Հայաստանի, ոչ վերայնդեն Բաչկա Հայաստանի ինքնորոշման իրավունքի մասին, որը կարող է հասնել մինչև անկախություն։ Ուրեմն, բոլշևիկյան իշխանությունը այս տեսակ հրճագակիր դեկրետ հրապարակեց, որը առաջին այլ երկրի կողմ է, և հզոր երկրի կողմ է, ինչ-որ Հայաստանի անկախության մասին խոսք դառնա։ Առաջին անգամ է անկախության մասին խոսք դառնա։ Չմոռնանք, որ նույն օրերուն, աներոթյուն 11 մայիսի, 11 հունվարին էր, իսկ 8 հունվարին արդեն Ամերիկայի մեջ Ուդրո Ուիլսոնը իր 14 գետանոց իր տեսլականը ասենք, որ աշխարհը ինչպես պիտի ձևա, որ մի համաշխարհային պատերազմ են, հետո իր տեսլականը իր
թաղապարախոսություն է սենք 14 կետերով ամփոփած էր և 8-ը հունվար 2018-ին ընդերցեց կոնգրեսի առջև, որպեսզի ստանա կոնգրեսի համաձայնությունը։ Ուրեմն 14 կետերով 13-րդը արդեն կխոսեր հայկական բնության մասին, առանց հիշելու հայկական, արդեն կսեր, որ թրքական բաժնի թուրք հատվածի համար պետք է ապահովվի ինչ-որ պետություն, իսկ այլ ժողովուրդները, որ այսօր Օսմանյան կայսրության լծի տակ են, պետք է որ ունենան իրենց անխափան ինքնավարության և այդ ինքնավարությունը զարգացնելու հնարավորություն, այսինքն զարգացնել դեպի պետություններ ստեղծել, այլ ժողովուրդներ։ Ուրեմն ընդհանուր տրամաբանությունը այդ օրերում այդպես էր, որ պետք է հայկական ամերիկայի համար նույնիսկ հզոր և մեծ ընդարձակ պետությունը ստեղծվեր, համարվելով քրիստոնյա պետության ներկայություն այդ տարածաշրջանի մեջ, որպեսզի այդ պետությունը պաշտպանի այլ քրիստոնյա փոքրամասնություններով։ Ուրեմն այս տրամաբանությամբ ստորագրվեցավ Սևրի թաշնակիրը և լա վեհաժողովի, Վերսայի վեհաժողովի քննարկումներու ընթացքին, լա Սևրի թաշնակի ստորագրության հոդվածներու, ըստ հոդվածներուն, պետք էր ինչ-որ նորաստեղծ Հայաստանը կոնե հովանավորվեր աստեցիկ մեծ պետություններեն մեկու կողմը, կամ Ֆրանսիա, կամ Անգլիա, կամ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմը։ Ուրեմն խոսքը գնաց Ամերիկայի մասին, բոլորը գրեթե համաձայն էին, որ Ամերիկան ստացնեն այդ մանդատի հարցը, հովանավորության հարցը։ Որպես այդ հովանավորությունը ընդունվի կամ չընդունվի Ամերիկայի կողմեն, իրենց կառավարական կարգով Ուդրո Ուիլսոնը ուղարկեց երկու պատվիրակություն Արևմտյան Հայաստանի և հարակից տարածքներու շրջանը, առաջինը Ջեներալ Հարվարդի պատվիրակություններ, իսկ երկրորդը Քին Քրենի պատվիրակություն, որոնք 1919-ին սկիզբները մինչև հունիսը մեկական ամիսով եկան, այցելեցին բոլոր տարածքները, վերադարձան իրենց տեղեկագիրներով։ Հիմա այնտեղ են սկսավ արդեն ամերիկյան մանդատի հարցը հարցականի տակ տնելու խնդիրները։ Ջեներալ Հարվարդը զինվորական պատվիրակություն էր, իր ռապորի մեջ այդքան բացասական բան չկար, իրապաշտ թրական և բացասական կողմերը պարզելով, այն ինչ որ ինքը գետնի վրա տեսավ, իր հանձնարարությունը այնպես մչեր, որ մանդատ չստացվի։ Պարզապես խոչընդոտներ և դժվարությունները պարզած էր։ Իսկ Քին Քրենը վերադարձավ լրիվ տարբեր որակի տեղեկանքով, ինչ որ այդտեղ տարածաշրջաններում մեջ անցկացուցած է ռեֆերանդումներ, թե ժողովուրդը ինչ կուզե, ինչպես գնախնդրե, ով գնախնդրե, ոմանք գնավ հովանավորություն չէ ուզեր, մյուսները Ֆրանսա կուզեն, մյուսները չգիտեմ Անգլիա կուզեն, տարբեր տեսակի ռեֆերանդումներու արդյունքներով, իբրև թե վերադարձավ ասելով, որ Ամերիկան կամ պետք է բոլոր տարածաշրջանի մանդատը վերցնեն, մանավանդ թրքախոս շրջաններու մեջ, այսինքն թե Թուրքիո, թե Հավաքատուրքիո, թե հայկական պետության, այլ։ Երբեմն հարցը մեծնելով կարող ես դժացնել այդ հարցը, քանի որ շահերու կոնֆլիկտներ պիտի ստեղծվեր և արդեն պիտի սկսեր բացասական պրոպագանդան Ամերիկայի ներս հանրային կարծիքը թեմ հանել ամերիկյան մանդատի հարցի նկատմամբ, վերաբերյալ այնտեղը ստեղծելով, որ տարբեր տեսակի դժվարություններ, մանավանդ նյութական, որ մեծ-մեծ ծախսերի մեջ ամերիկան պիտի մտնեն,
չնայած որ ամերիկացիները շատ լավ գիտեին, որ այդտեղ ինչ հարուստ ընթեր կա Հայաստանի մեջ, այսինքն համացայնելով հայերին հետ, գրնային այդ ընթերքով փակել են բոլոր ծախսերը հայերը, և ինչ որ մեծ-մեծ զոհեր պիտի դրվի մարդկային, ամերիկացի զինվորները պիտի մեռնին այդտեղ, չնայած որ բոլոր այլ ռապորները, տեղեկանքները, որ դուքային, մանավանդ ամերիկացիները ում է, կսվեր, որ հայերը ուրիշ բանի պետք չունին, մի քիչ զինվին, իրենք արդեն իրենց այդ եղերնի աստված, եղերնի թեպկերեն աստված, արդեն իրենք վրեժախնդիր, իրենք պատրաստ են իրենց տարածքները պաշտպանելու։ Չմոռնանք, որ այս նույն ժամանակաշրջանին արդեն ստեղծված էր մյուս կողմը, հայկական լեգիոնը, որը սկիզբը կոչվեցավ արևելյան լեգիոնը, և արդեն մինչև 1919-ի սկիզբը ազատագրված էր ողջ Գիլիգյան, և սկսած էին հայ պահսպականների հետ վերադառնալ Գիլիգյան։ Շուտով այդտեղ արդեն հավաքվեցան մոտ 300,000 հայ, 285,000 թիվերը գրնավ ճշտել։ Ուրեմն հայերը գրվող են, և ետ վերադառնան մեր նյութի սկիզբին, երբ որ համացայնվեցավ հայերը միջնորդ մտան Բալֆուրի խոստումի հարցի մեջ, որ Անգլիան պետք է խոստանա հրեաներուն Պաղեստինի մեջ ստեղծել ազգային պետություն, որ ուտիմաց ամերիկան պիտի համացայներ պատերազմ մտնել, և այդտեղ կար հայերու համար ինչ-որ նպաստ, լավ, Պաղեստինը պետք է ազատագրվեր նախ, չէ, օսմանցիները։ Այնտեղ անգլիական կողմը արդեն Հուսեյն, Շերիֆ Հուսեյնի հետ Մակմահոնի նամակցություններու ընթացքին ինչ-որ խոստումները ստացած էին, որ արաբական հեղափոխական ջոկատները պիտի մասնակցեն Պաղեստինը ազատագրելու բան, երբ որ հարցը եկավ գործնական երթան այնտեղ ազատագրելու հարցին, դուրս եկավ, որ ընդամենը 700 զինյալ կա արաբական անապատի մեջ, որ ուղղասին 300-ն է, որ ինչ-որ կարող է մի բանն էլ, այսինք բավարար չէ։ Այդ համար 1916-ի նոյեմբերի 15-ին ստեղծվեցավ հայկական լեգիոնը, ասելով, որ այս հայկական լեգիոնը պիտի ազատագրի Գիլիգյան և պիտի դառնա ապագա հայկական պետության ազգային բանակի կորիզը։ Բայց, որպես այդ ծրագիրը ապահովվեր, հայկական լեգիոնը սկիզբը ուղարկվեցավ իմական հասկանանք, թե ինչ ուղարկվեցավ Պաղեստին։ Նախ պատերազմեցավ Պաղեստին, անգլիական ուժերը կողքին, հայկական լեգիոնը ընդհանրապես ներկայացուց ֆրանսական կողմը կա, որ Ֆրանսիա և Անգլիա պիտի հարձակվեին Օսմանյան ուժերու դեմ Պաղեստինի մեջ, հայկական լեգիոնը ներկայացուց ֆրանսական կողմը, մեծամասնությունը ֆրանսական կողմը, և բավական զոհնալով, բայց վերջ-վերջո հաղթանակը արդեն այդտեղ արձանագրվեցավ, Օսմանյան ուժերը քաշվեցան և Պաղեստինը ազատագրվեցավ։ Այնտեղ Լեմբիներ անգլիական ուժերու հրամանատարը նշանավոր իր քննադատական խոսքը ասաց հայկական լեգիոնի զինվորներու մասին, որ կտրիջորեն գրվեցան և մեծ նպաստ ունեին Պաղեստինի ազատագրման հարցով։ Այսինքն անգամ միևս այդ մասնակցությունով թյուրացուցին հայ մարդիկները, թյուրացուցին անգլիոգործը, որի իրենք լիարժեք կարողանային խոստանալ սիոնիստներուն, որ Պաղեստինի մեջ պիտի ստեղծվի։ Հիմա Պաղեստինը ազատագրվեց հայերու օգնությամբ, հայկական լեգիոնի օգնությամբ, դա ճիշտ է, հետո հայերը Կասիմ Գիլիգյան անցնելով Դամասկոսով Բեյրութով, Կասիմ Գիլիգյան ազատագրվեցին։ Հիմա այս անցուդարձելու դիմաց, այստեղ եթե գտնակ կամերան մոտեցնեմ, այստեղ Բալֆուրի քննադատական խոսքն է ուղված հայերուն, այնինչ որ ինքը խոստացավ սիոնական համակումարին, կամրոջի դերում, հայերը օգնեցին, որ այդ իրական դառնա։ Ուրեմն, նայեցեք, որքան
Haygagan doğumlu Oknaze Miçaskayin İravicagı Garkaborelu Larserun Meç. Tabur Amar Angahutyunu Oğuznubar Paşan Gamarel Voçte Aynıç Vor Mipan Gışınor Vi Hayerun. Այլ հայերը արժևորած են այդ անկախությունը։ Հատոր համար, երբ որ վեհաժողովի ընթացքին և վեհաժողովեն հետո ինչ-որ պարակցություններ ձեր գտարնար, մինչև Սերբի դաշնակրի մշակումը, մի քանի անգամ The Times 30 մեջ պարցրացային, ասենք, հոտվածներ հրապարակած է Օսմար Պաշան, իհարկե այդ դժվարություններու հանդեպ, որ ինքը գահանտիվի, դժվարդուներ մասին չի խոսիր, բայց կսկա գարտալով այդ հոգվածները, թե ինչ կան թշկոհ էր դաշնակից երկիրներու նկատմամբ, երևա այնպես նգնեին հայկական պատվիրակության հետ, որ անկախություն գուտանք չենք դար, կդրվի, չդրվիր. Այստեղ ես ունիմ պատճենները, գրնանք միջոցառում են հետո, որ հետաքրքրված, ես կրտամ մեկական պատճենդան այդ հոտվածները Օսմար Պաշայի, որտեղ գսե, որ մենք եղբայր բոլոր դաշնակից պետություններու միասնական նպատակներուն հաջողություններու մեջ մենք մեծ տեղ հարցած ենք, բոլոր դաշտերու վրա, Բաքուեն, մինչև Արևմտյան Հայաստան, մինչև Անադոլ, մինչև Պաղեսնին, մինչև Հեջազ, միջին Արևելքի, մինչև Մեզոպոտամիա. Այսինքն, հայ մարդիկները Իրաքի մեջ ալ իրենց ներկայությունը սկալի դարձած է, օգնած են ակտիվ և արդյունավետ ձևով, Բաքուի հարցերու մեջ ալ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, Գիլիկիո, Պաղեսնին, Սուրիա, այդ ոչով գխոսեր Օսմար Պաշան, որ մեզ շնորելու բան չի կա, մենք արժեցուցած ենք այդ անկախությունը։ Հիմա, այսպես է միշտ, թե պետություններ կստորագրեն, այդ հետ կթարնան որոշ հանքրվանիմը կպոխվին իրականությունները, տարբեր-տարբեր գործումներ դեր խաղցան, որ Սևրը նախ երեկամիս ուշացվի, և այդ երեկամիսը պարզ երեկամիս չեն, այսինքն ամառվա արձակուրդ չէ, այդ երեկ ամսվա ընթացքին Աթաթուրքը օր նիպուն, գիշեր ցերեկ, օրը 24 ժամ, թե զինգոր կքրանցեր, կհավակակրեր, և թե զենք կգուտավեր, և արշավներ կկատարեր հայկական տարածքներում վրա։ Հաստ 26 ապրիլին, 26 ապրիլին Օսմար Պաշան փողոք և գոչ ուղած է դաշնակից պետություններուն և մանավանդ Միացյալ Նահանգներուն, որ ձեր ուժերը բերեք Արևմտյան Հայաստանի տարածքները և կանխեցեք այս փառփառոսական արշավները հայկական գյուղերու վրա։ Այսինքն չարտը կշարունակվեր, այդպես էլ հեշտ չեղավ, ուրեմն հայտնի էր, որ թաքուն դրամատրություն մգար, որ այդ հարցը չի հաջողվի, հաջողության չի հասնի։ Հա, Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի ներկայությունը Փարիզի վեհաժողովի մեջ շատ ծանրագշիր էր, ինքը միակ նախագահն էր, որ ներկա գտնվեցավ 6 ամիսներ շարունակ Փարիզ մնաց, սկելով Միացյալ Նահանգները եկավ Փարիզի մեջ մնաց, որպեսի այնտեղ իր 14 կետերով սկզբունքները իրականացվին, թարգմանվեին իրականության, ոչ միայն հայկական հարցով, օրինակ ազգերու լիգա ստեղծելու հարցով, հայերու հարցը, միջին Արևելքի և Կովկասի Փոքր Ասիո շրջանի մեջ խաղաղություն և գայունություն դիրեն, որպեսի միջազգային վաճառականական ուղիները ապահով և անվտանգ դառնան,
Իր հարկերի սկզբունքներում մեջ կա մինչ պետական հարկանք և իրարու շահերը նկատի ունենան, այդ տեսակը սկզբունքներ, որ ոմանց համար գիտյալական և երազանքներ գոչեին։ Ուրեմն, ամերիկյան մանդատի խոչընդոտ դառնալը հենց ամերիկացիներու կողմ է, կոնգրեսի մեջ, և ամերիկյան պատվիրակություններու բացասական դերեկանքներով և ընդհանրապես հանրային կարծիքի վրա մամուլի միջոցով ինչ-որ բացասական լուրեր տարածելով, որ մանդատը լավ չէ Միացյալ Նահանգներու համար, մանդատը սա բիդնեն, նա բիդնեն, հիմա գսենք, թե ամերիկան ինչպես շուտով անդրադարձավ, որ սխալ էր, որ մանդատը չընդունեց։ Ուրեմն, մայիս 13-ին, 1920, Միացյալ Նահանգներու կոնգրեսը կճանաչեր հայկական պետությունը, իսկ 13-14 օր հետո, մայիս 27-ին, 1920 կոնգրեսը կմերժե ամերիկյան մանդատը այդ ճանաչված հայկական պետության նկատմամբ։ Մասնակետներու և քաղաքական գործիչներու խոսքերով այդ օրերու, որ Հայաստանը մնաց միս նրանք։ Եվ այդ ձևով միս նրանք մնալով Հայաստանը պիտի չի գրնա իրականացնել իրեն դրված միջազգային ընտանիքի կողմեն իրավունքները և այդ պետությունը։ Այս բոլոր մանրամասնությունները, որ 4 պատերու մեջ տեղի ունենային, սա կամնաց հեղով արդահայտեց Պողոսն ու Բարբաշան, և որ ինքը անցան չստորակել սենպետիր։ Սկեց, որ ավելի Սահարոնյանը ստորակրել։ Ինքը ստորակրեց Սերբի դաշնակրի ենթա դաշնակրերեն մեկը, որ կամունի 50-րդ հոտվածին հետ, այդտեղ ինքը ստորակրեց։ Այդի այդ ենթավայմանակիրը կամուներ Արևմտյան Հայաստանի ներքին կյանքի մասին, ներքին կյանքի կարգավորման մասին, այսինքն ասել ուզեց, որ ինձ գրետաքրքրեն ներսը մեր երկրի կառավարման բաժինը, բայց այնինչ, որ դուք միջազգային շուկայի հարց դարձուցիք հայկական հարցը, այդ ինձ չի հետաքրքրել։ Չսավ չեմ ստորագրել, հայկական կողմը ստորագրեց, բայց ավելի Սահարոնյանի անունով և ոչ թե Պողոսն ու Բարբաշայի անունով, որ ինքը ղեկավարած էր 8-9 տարի այս ամբողջ պրոցեսը։ Ուրեմն, խոչընդոտներ հանդիսացան, խոչընդոտներու մեջ կմտնեն նախ մանդատի մերժումը, երկրորդ այլ պետություններու շահերը, իսկ երրորդ արդեն լուրերը սկսած էր հասնել հենց Բեհաժովովի ընթացքին 1919-ին, որ ինչ-որ Հունգարիայի մեջ ասելով բոլշևիկյան հեղափոխությանն, սկսած էր ինչ-որ բոլշևիկյան ցկտումներ կամ տեկումներ, ուղղություններ ձևավորվի Հունգարիայի մեջ, նույն ձևով Ռումինիայի մեջ, նույն ձևով Լեհաստանի մեջ։ Այս լուրերը, որ հասան Բեհաժովով, ուղիղ իրենք մտածեցին Հայաստանի մասին, որ հայկական կողմը, որ Ռուսաստանի մոտ է, վաղը շուտով կմտնեն բոլշևիկյան ծիրին մեջ, բայց այդ կասկածը Արևմտյան պետություններ կողմ են, այդ կասկածը արտընծնող և սնող հայկական կողմ կար։ Այդպես դատարկությունը չեկավ այդ կասկածը, թե ոչ հայկական պատվիրակությունը իր ողջ գործունեությունը ունեցավ միջազգային ընտանիքի հետ։ Ոչ մի նշան չի ցուցաբերեց, որ ինքը գտնվա բոլշևիկյան բլոկի մաս կազմեն։ Բայց այնտեղ բաները տեղի ունեցան հայկական կողմեն։ Տիտավորյալ, թե ոչ տիտավորյալ, բայց այդ տեղի ունեցած անցուդարձերը, հիմա կպատմեմ ինչ տեղի ունեցան, այդպեսակ կասկածները սկսավ առաջացնել միջազգային ընտանիքի կողմը։
Ուրեմն, 1010-ի օդին արևմտահայերու համակումար դերում ունեցավ Հայաստանի մեջ, Երևանի մեջ։ Կազմակերպողը կամ ղեկավարողը Անդրանիկ Փաշան էր և Բոսկուվար Փաշայի համացայնությամբ։ Այդտեղ ինչ որ մի խաղաղ տարածք էր, որ հավաքվեցան արևմտա Հայաստանի հայերը, նախ անմիջապես մտածելու քաղաքականներու, փախստականներու իրավիճակը, պայքարելու պայմանները և այդ փախստականներու հետ վերադարձնելը։ Կամոր 1917-ի ընթացքին հայկական լեգիոնի գամավորները արդեն սկսած էին Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Եգիպտոսին հավաքվել Կալնախ, Մարսեի և Ալեքսանդրիա, Եգիպտոսի մեջ, հետո Կիպրոս, Մարսելու։ Արդեն այդ ազատագրելու ծրագիրը կար, այդ համակումարը տեղի ունեցավ, նորմալ համակումար էր։ 1919-ին երբ Վեհաժողովը սկսավ և արդեն դրամատրությունները հայտնի էին, որ հայկական կողմին պիտի դրվի, հիմա կարտեսի ցույց կտամ, Ղարաբաղյան մինչև Սևծով, մինչև միջերկրական այդ բոլոր տարածքները, տաշնակցակ այդ ուսակցությունը Երևանի նահանգի մեջ որոշեց երկրորդ արևմտյան Հայաստանի համակումարը կազմակերպել։ Օգտվելով, որ 300,000 փախստական կային արևմտյան Հայաստանի Երևանի նահանգի շրջանների մեջ, ընդրություն կազմակերպեցին, որ ամեն 500 հոգի, 1 հոգի կներկայացնեցելով, այդպիսով հավաքեցին մի 55 պատգամավոր, որոնց մեծամասնությունը արևմտյան հայ են, արևմտյան Հայաստանի հայ են, բայց տաշնակցական են։ Ուրեմն մի անգար 5 կատրամգավար 55 են, մնացած 50-ը, իրենք 47-ը գսեմ, բայց 50-ը տաշնակցականները։ Ռամգավարները սկիզբը երկու մտքի մեջ էին, մասնակցինք, թե չմասնակցինք։ Ինչ որը վերջը որոշեցին մասնակցել, քանի որ գազմագերպող կոմիտեն իրենց վստահեցուցած էր, որ պիտի խոսվեցվի միայն արևմտյան Հայաստանի հայերու քաղաքական իրենց ծրագիրը ձևակերպել, ինչ որ ձևակերպված էր, արդեն Ոսկու Բարդաշան 50 պատվիրակներով միասին արևմտյան Հայաստանի արդեն կգտնվեին Եվրոպա և կհետապնդեին այդ քաղաքական ցուցումները, ինչ որ են։ Երկրորդը քաղաքականներուն օգնություն հասցնել և երրորդը ծրագրել իրենց վերադարձը, իրենց մայր քաղաքները և գյուղերը։ Այդ նպատակները առաջ դնելով մասնակցեցան ռամգավարները, դուրս եկավ, որ այդտեղ դաշնակցական կուսակցության հիմնական կամ հիմնախնդիրն էր, պիտի այդտեղ հրճագեր Միացյալ, ազատ և անկախ Հայաստանը և ցեմականորեն իբրև թե ընդունած էր Ոսկու Բարդաշանի կառավարությունը, բայց կբարդացրե 5-րդ կետին մեջ և բարդացրել հարմը գործածված է, որ արևմտյան Հայաստանի հայերը մտնեն Երևանի ստեղծած կառավարության և պարլամենտի մեջ։ Այսինքն եղածով արևմտյան Հայաստանի հարցը հողային, մարդկային, նյութական և քաղաքական բոլոր այդ իրավունքներու փաթեթը տրվեր դաշնակցական կուսակցության կողմեն հրճակված այդ կառավարության և պարլամենտի ճիլդը։ Իհարկե, շուտով կաշվեցան ռամգավար կուսակցության պատգամավորները, դուրս եկան և հոդվածներով բացին այդ ամեն ճշգրտություններու մասին, նույնիսկ ամենածայրահեղ հայկական բոլշևիկ կուսակցությունը ծաղրանքով սկսավ խոսիլ այդ տեղի ունեցած երկրորդ համակումարի մասին, ասավ հոդվածներով և ինչ-որ հայտարարություններով մի պետություն կստեղծի։
Also im Hotel, durch den Empfangsrestaurant. Ich habe sie sagen, hier ist ein Gernamaschef, hier ein paar Garten. Wo wir sie gischt, ein paar Ehre, ob da gar sind. Ինչու՞ ասեմ, հիմա այս արգելնամ դալ ձեզի, ասի պատրաստված է Հայաստանի մեջ պատմության ակադեմիայի կողմէ, Հայրամետյանի կողմէ, այդ նույն ինչ, որ դեղի ունեցավ երկրորդ համակումարին, արի մտա հայերու երկրորդ համակումարը, այսօր դեղի ունենալու կարաբարություններ կստեղծվին, հոտվածներով կարաբարություն կստեղծվին, ես գիշերեն հետո մինչև արդու կնստինք, հրճագակիր կգրենք ու կտարածենք Facebook-ով, միայն խմբենք, խոչընդոտենք, իսկական արևմտահայերս, որ ստեղծած ենք Արևմտյան Հայաստանի կարաբարությունը և կպաշտպանենք մեր հոգով, սրտով, արյունով և մեր էությամբ Արևմտյան Հայաստանի և Արևմտյան Հայաստանի ժողովներ ու իրավունքները, մեզ հարվածելու համար, որում կսպասարգեն ինձ չի հետաքրքրեր, որում է փող կստանան ինձ չի հետաքրքրեր, այդ փող աշխատելու բանը պերին Արևմտյան Հայաստանի իրավունքներու թաշտալ, առանց ամնչնալու, ասկային այս կան նշույլը չգա ասկային պատասխանատվության իրենց մոտ, առաջին կառավարությունը ինչ-որ հրճակվեցավ 2017-ին անչափված այս կառավարությունը, երկրորդ կառավարությունը ստեղծվավ այս հունիսին, և ամեն ինտերնետային կառավարությունները նա, Սպիրկի քաղաքներում հետ ոչ մի կապ չունեն. Մեր Արևմտյան Հայաստանի կրանցած քաղաքացիներու հետ ոչ մեկի հետ կապ չունեն, ոչ անդրյալներ ունեն. Մինչ պետական հարաբերություններ մենք ստեղծած ենք, չենք խոսի ժանգոր մասին։ Ոչ մի կապ չունեն։ Ամենակարևորը, նորեն կվերադառնամ, մեր քաղաքօջախներու մեջ 70-80 տարի գոյություն ունեցող մեր հայկական մտավորականությունը, քաղաքական գործիչները, անկախ կուսակցությունները, այն մարդիկը, որ 70 տարի է հետապնդած են Արևմտյան Հայաստանի իրավունքները, ոչ մեկ կապ ունեն անոնց հետ, և չեն ուզեր լսել անոնց անունը, նույնը դեղի ունեցած է 1919-ում, ադոր համար ծիծապելի է, և նույն պարերը գործած են, որ հոտվածներով և կրություններով պետություն ունելս ստեղծվեցավ Արարատյան պետության կողքին ստեղծ են պետություններ, ինչ որ է, մեր նյութեն շիշերինք, բայց ամեն բարակայի ժամանակին դեղ ունեցած թավաճանությունները 100 տարի մեր ժողովուրդը անոնց մասին բան չէ խոսած, այսօր փոխված է ժամանակը շրջանը, այսօր մենք ամեն մեկ թավաճանական արարք պիտի բացահայտենք, անունով, ասկանունով, նույն այս անչալողականները այսօրվա օրինակ, անցյալ տարի մենք 24 հունիսին 2016-ին եվ որ որոշեցինք վավերացնել Սևրի քաշնակերը, իմ որի պացադրեմ, թե ինչու վավերացնել ուսեցինք, թեն բանքնեցան Արմեն Դեր Սարգիսյան, անունով գիտնան, այնադեն կսպաղեցներ ազգային ժողովի նախագահի պաշտոնը, վտարված է հիմա համակարգին, թեն բանքնեցավ, կան արձանակրություններն իստին, բոլորը գողում էին վավերացման, ինքը միակը ես թեմ եմ ասամ, արձանակրված է և պահված է արխիվում դիչ։ Չեն գրնար հերքել կամ հագարագը ինչ-որ մի պանս է։ Ինչու՞ հիմա ուկան գվը պաճարապանություն գնեն սահմանատրությունը։ Սահմանատրությունը, որ ընդունվեցավ մայիս 9-ին, հոլորի համացայնությամբ այդ ժողովին այդ արձանակությունները դա։ Բարոն Վարճավետը, որ հիմա զրգված է պաշտոնեն, Տիգրան Փաշաբեզյան, իր
հրաժարական ներգայացուց բարոն նախագահի Արմենակ Աբրահամյանը։ Երբ որ բարոն նախագահը ընդունեց հրաժարականը, թեմ ելավ։ Դա ինչու՞ կներգայացնես հրաժարականդ բարոն նախագահին, եթե դու չգիտես, որ պետք է բարոն նախագահին ներգայացվի հրաժարականը։ Եվ բարոն նախագահն է, որ ընդունի կամ կներժեն հրաժարականները։ Ընդունել են, հետո թեմ ելավ։ Գնաց կառավարություն կազմեց, առանցին, ինտերնետային, ֆեյսբուքային։ Սա հակասահմանադրական է, և այդ սահմանադրությունը չէր ընդունված 9 մայիսին։ Լավ, խոսքը 2016-ի մասին է, չէր ընդունված, կսեք։ Իսկ հունվարին մինչև մարտ, մենք որ կառավարության մեջ ինք այնադեմ վարչապետ էր, մշակեցինք կառավարության ներքին կանոնակիրը, իր ձեռքով մշակված մինի 8-9 էջ, որ 80%-ը մեջբերումները սահմանադրության են, կգտնեմ իր շարադրած, ինքը մեջբերումները հրավ մեր ընդունված սահմանադրության են, հետո կգսել չէր ընդունված սահմանադրությունը։ Ժողովուրդը եթե դեղյակ չլա մեր հասարակությունը, այդ սուդերը կարող է որոշ հատվածին վրա ասնեն, ադոր համար մենք պիտի բացահայտենք, խիղճ չկա հասկացանտին, եւ որ հարցը գասին թապաճանության աստիճան, բոլորին պիտի մերկացնենք անունով, ասկանունով, արարքով, հիմքերով եւ ոչ թե անպասանքով։ Արևմտյան Հայաստանի կառավարության թեմ բոլոր կողմերը, բոլոր հոսանքները, հարցերը կդարձնեն անձնական, իսկ մենք կդնենք օրենք, կդնենք հիմքեր, կդնենք տեղեր, կդնենք կատարված իրողություններ։ Իրենց որ միան համասան կա, անձնական վիրավորանք կա, ոչ մեկ կաղապարական ինչ-որ հակատրող միտք, կաղակականության մեջ ինչ-որ տեսագետ, չկա տեսակներ, չնայց որ իրենց հետապնդված ամբողջ նպատակները քաղաքական են, հենց կար ունեն այս հարցերը, հենց կար ունեն Արևմտյան Հայաստանի իրավունքները խեղաթյուրել միացյալ լսելով։ Մենք ենք դերը միացյալ Հայաստանին, մենք ուզենք, որ միացյալ Հայաստան դերը ունենա, բայց այն դերը կա կարգ ու կանոն, միջազգային օրենք։ Պիտի լուծվի, որքան ադեմ, որ մեկուսացուցենք Արևելյան Հայաստանը, ըլլակ մայիսի հայտարարությունով և հետո Ուդրո Ուիլսոնի 22 նոյեմբեր 1920-ին իրավարար վճիրը ելել են մեկ շաբաթ հետո, այս հայտարարության Հանրապետությունը ընդունեց սովետական գարքերը։ Եղբայր, անկախություն այսօր որ գծվի այն ադեմ անկախացել է, որն է անկախացավ, Միացյալ Հայաստանն անկախացավ, ուրիշ ոչ մեկ տեղ են, չեր գրաված։ Ադրբեջանին և Վրաստանի մարուս արդեն վերջ ասած էր, 30 մայիս 1918-ին, իսկ 1920 նոյեմբեր 29-ին, որ մե անչափվեցավ, որ մե դուրս եկավ, անկախացավ ու գնաց սովետական դարքերը։ Այդ Միացյալ Հայաստանեն չեն, այո։ Ուրեմն մենք այսօր պիտի լուծենք Արևմտյան Հայաստանի հարցը, այնտեղ ունենք 100 տարի է դարակրված ժողովուրդ, 100 տարի օտարություն, 100 տարի օտար երկրներում մեջ իր բնիկության վայրեն դուրս, զրկված իր ամբողջ ազգային իրավունքներին, մշակութային, մարդկային, մի վաճարենք, չենք խնդրել որ, չենք թողնել որ վաճարենք։ Հիմա, հրահրողներ կան, ինչպես որ ժամանակին այդ երկրորդ համակումարը հրահրողներ կային, այսօր կան հրահրողներ։ Այս մեկ բան կար դերեկացնեմ, Ադանայի չարտերում, 1894-ի Ադանայի չարտերում, հայկական գորզոն կար այդտեղ, հայկական թեր կար այնտեղ, դխուր թեր, գպանանք այդ բոլոր փաթեթը, ամբողջական փաստերը մեր ձեռքն են այսօր, գպանանք, թողնենք Արևմտյան Հայաստանի ժողովուրդը իրենց իրավունքները պաշտպանեն։ Ուրեմն, այս կանխարգելչության հետևանքով չվավերացվեցավ,
سری تاش نکیره. ایهاری دایم به وجود نیم که ویلیم آج بوده این از دار از اشرچانی پترولی هریوری جانبار نرو کناتسکی جانبار نرو چه این اوزه بر امریکان مندات که یه چه این اوزه بر استه امریکایی میاسیان مندات نرو سانگاسات هزار کریستونیا به وجود ندار که این بر اما شهرهای مک گرابار چون استرزیرو پلانی میچ گاریر اوت اما شهرهای بادر از مگر بیدالار میچاس که این مندانی که اسلام اگم بدوتیان تم از سراکی رو ترمازه هزار او تایر اوت هانسون میگین بر وچ فوق برنار بادگر از نر از هیچ یوت داری هراش اوت داری هراش که بر می اسلام اگم بدوتیان تم میدی گرگر بیدی گرگر ایسور با اسلام اگم بدوتیان تم بارو بدگر استرزیر Այսօր բա Թուրքիան եւ պիտի հովանավորեր այսօր բա Թուրքիան Կադոր համար պետք է չէր քրիստոնյա պետություն այնտեղ այդտեղ պետք էր պետությունը Քեմալ Աթաթուրքի նմանով պետությունը որ մինչեւ այսօր ցախագողմյան աչակողմյան զինվորական գրոնական տարբեր գարավարություններ տարբեր իշխանություններ եկան այդ երկրի գլխին բայց Աթաթուրքի նկարիչ մնաց իրենց պետական կառույցներում ավերում վրա Աթաթուրքի պետությունը եւ Աթաթուրքը աշխատցնողներու պետությունը այդ նկարը կներկայացնեմ ինչեւ այսօր այն աշխատցնողներուն որոնք Թուրքիան ստեղծեցին 26000 քառակուսի կիլոմետրի որ արմիստիսը ստորագրվեցավ 30 հոկտեմբեր 1918-ին հանձնվեցավ Օսմանյան կայսրությունը մնացած էր Անկարա 26000 քառակուսի կիլոմետր վերածվեցավ 780000 քառակուսի կիլոմետրի, որովհետեւ այսօր հովանավորել սպասարգե, անտամակրե, մադագարարե, մարզե իսլամական պետությունը, որ իրենք պետ ունեին հետո քային, այդ իսլամական պետությունը ոչնչացնելու համար, մարդկությունը փրկելու համար, քաղաքագրթված աշխարհը պիտի գար իր թանգերով, իր նավատորներով, իր օտանավներով, հրթիռներով, որպեսզի մարդկությունը ազատե իրենց ստեղծած իսլամական պետությունը Ադոնաբար պետքեր Թուրքիան մնար եւ սերբի տաշնակերը չի եղել պատերազմը Պիտի չէր գարենք, մենք պիտի անկոպենք, բայց պիտի փաստաբանենք, եւ մենք ուշու սերբի տաշնակերը ստորագրեցին, պատերազմին անցյալ դարը։ Երկու պատճառով։ Նախ դերակներ որպես այս ամբողջ շփոթությունները որ գլա, նույնիսկ արևմտյան Հայաստանի հայերում ոտ կաշեպոթություն։ Որ իմանանք, թե Սևրի Թաշնակիրը կխոսի արևմտյան Հայաստանի եւ արևմտյան Հայաստանի ժողովրդի իրավունքների մասին, եւ ապա հայկական մասերը իրար հետ կհամացայնին այդ միացյալը ստեղծելու մասին։ Եվ իհարկե մեր բոլորին վերջնական հերաշքն է մեկ հզոր հայկական պետությունը այս երկրագործություն։ Ուրեմն նախ դերակներու համար, որպես իսեն որ Սևրի Թաշնակիրը այդպես էլ մեռած, ոչնչացած, չեղարգված չէ, չեղարգված չէ։ Լոզանը երբեք փոխարենը չէ Սևրի Թաշնակիրին, պարզապես կարող որ ովքեր Լոզանը ստորագրեցին, լրիվ տարբեր պետություններ էին, ովքեր Սևրը ստորագրեցին։ Որպեսի Սևրը չեղարգվի կամ ինչ-որ փոխվի, պետք է նույնը ստորագրողները ստորագրեն։ Ինչպես կլա ես եւ դուք եւ դուք երեք օգեով համացանենք, հետո երկու օգին ուրիշ երրորդի հետ, մեր համացանությունը երբա փոխի, չի գտնա, գտնա նոր համացանություն մտնի։ Ուրեմն մենք դեր կանցնենք եւ ասենք Սևրը փոխ չէ եւ այսօր այս համաշխարհային իրավիճակի պայմաններով, պայմաններով շուկին դակ այսօր Սևրը ավելի փոխ չէ։ Իսկ երկրորդ պատճառը, բադալս են մենք Սևրը վավերացինք եւ ինչպես որ Սևրի մեջ իր մեխանիզմի մեջ նշված է, որ պետք է հանցնեինք ֆրանսական գարբարտյան դիվանը, մենք օրենքով հանցնեցինք ֆրանսական դիվանը, ֆրանսական վերդյան դիվանը մեր վավերացումը եւ ստացանք իր ֆրանսական վերդյան կողմը, որը ստացավ հայկական կողմի վավերացումը։ Իսկ երկրորդ պատճառը համաշխարհային քաղաքական համագարքը նոր պայմաններով, նոր հիմքերով անխուսափելի է, արդեն ճանապարհին է
մշակվելու և ստեղծվելու։ Նոր համաշխարհային քաղաքական համագարկ ստեղծվելու, որ ամեն ռոպե իմ այս օրերում։ Մենք հայերս մեր պարտականությունն է ոչ թե լանք և մեր իրավունքները քորանք, մեր պարտականությունն է մենք ներկայացնենք մեր պատկերացումը աշխարհի առջև, թե Արևմտյան Հայաստանի վերականգնումը ինչ կան կարևոր է համաշխարհային խաղաղության համար։ Համաշխարհային խաղաղություն չի կարող կնքվի առանց միջին արևելքի տարածաշրջանը խաղաղության և կայունության մեջ ընդլանում։ Եվ որպեսի միջին արևելքը և հարագից տարածքները ընդլան խաղաղ և կայուն, պետք է անպայմանորեն, անխուսափելի օրեն հայկական իրավունքները վերականգնվի։ Որքան ադեմ, որ հայկական իրավունքները չեն վերականգնված, այդտեղ կա մեծ խախտում միջազգային օրենքի։ Աշխարհը ամբողջ ընդունեց Հայաստան պետության իրավունքները և իրենք խախտեցին այդ իրենց ընդունածը։ Այսօր չի գտնար աշխարհը խոսի խաղաղության մասին, կայունության մասին, փառքավաճման մասին, միջազգային օրենքի գերիշխանության մասին, երբ ինքը ոգտագոխած է այդ միջազգային օրենքը։ Ուրեմն, պիտի վերադառնան հայկական իրավունքները, և հայկական իրավունքները վերադարձով կլուծվի շատ մեծ շարքը քրոնիկ հարցեր, ասորիներու հարցը, հույներու հարցը, քուրդերու հարցը, Ղարաբաղի հարցը, և այլ, և այլ, և այլ, և այլ հարցեր։ Արևմտյան Հայաստանի վերականգնումով այդ բոլոր հարցերը կստանան իրենց լիարժեք լուծում և մենք ունենք, մենք նշանակած ենք այդ ճանապարհային քարտեզը։ Մենք որպեսզի կարողանանք մոդելալ միջազգային ընտանիքին այս տեսակ լուծումով, խաղաղության լուծումով, համաշխարհային խաղաղության լուծումով, մենք չենք կրնար ուրիշ հիմք ընդունել հիմքերուն հիմնականը, բացի սեմրը։ Եվ որպեսզի ձեր աշխարհը որպես ընդունիք սեմրը, մենք պետք է որ վավերացուցած լինենք։ Ուրիշ են պահանջել առաջ, մենք արդեն վավերացուցած պետք է ունենանք սեմրը և ապա ներկայանանք մեր խաղաղության ծրագրով, որ դիտելնա նպաստավոր միջազգային խաղաղության համար։ Հիմա, փակեմ այս երկու խոսքով, եթե լրջորեն միջազգային ընտանիքը համամիտ է համաշխարհային խաղաղություն հաստատելու, ապա Արևմտյան Հայաստանը լուծման մուտքն է, լուծումի մուտքն է։ Եվ մենք հայերս շատ լավ գիտենք մեր թերը, և մենք այդ թերը կգնանք կատարել, Արևմտյան Հայաստանը վերածելով համաշխարհային համագործակցության և շահերու խաչմերուկի, որպեսի երաշխավորվի այդ համաշխարհային խաղաղությունը։ Շահեր ունենան բոլոր աշխարհի աստեցիկ ուժերը այս տարածաշրջանի մեջ, խաղաղ և գայուն տարածաշրջանի մեջ։ Ոչ ոք պիտի շահ ունենա խախտելու այդ իր շահերը ավակային։ Ուրեմն մեր Արևմտյան Հայաստանի ստեղծումը դիտելա երաշխավորը այդ միջազգային շահերու խաչացելման և փոխադարձ հարկանքին։ Պիտի որոշեն այսօր և իմանան, որ 100 տարի առաջվա հայը այսօր նույն հայը չէ, առանց մեզ համաշխարհային խաղաղություն չկա, կայունություն չկա, կամ երթանքթևի խաղաղություն և կայունություն, կամ մենք պիտի ունենանք մեր իրավունքը ճիշտ որոշվելու, թե ինչ ուղղությամբ մեր այսօրվա հանդիպումը ավարտված է այս առիթով և առնչված այս առիթին հետ նաև պիտի հայտարարեմ, որ արդեն հրամանակիր կա մխակահական, որ ռուսական դեկրետի 100 ամյակը շուտով պիտի տվականը որոշվի 1918-13 հունվարն է, ուրեմն 2018-13 հունվարը 100 ամյակն է։ Պետք է ացևով պիտի նշենք այդ դեկրետը,
քանի որ առաջին անգամ ելալով հզոր պետությունը կխոսեր Արևմտյան Հայաստանին անկախության մասին։ Թե գաբունի մեր այս օրվանյութին հետ և թե գսեմ եղող մեր ծրագրերու մասին։ Մինչև այստեղ ես պիտի բավարարվի, եթե հարցումներ կա, ես պատրաստ եմ բարձրանալ։